Ձեզ պատմելու եմ վիտամին C-ի մասին, ձեռք եմ բերել Fitoball-ի շարքից, Faberlic ֆիրման է այն թողարկում, արտիկլ 15 942, այն ուրեմն նատրիումի ասկորբանատ է, անհրաժեշտ է օրգանիզմի բնական աշխատանքի համար, ներբջջային կոլագենի ձևավորում, ատամների, ոսկրերի եւ մանրաթելերի, ուրեմն պատերի կառուցվածքի ամրապնդմանը եւ իմունային ուժեղ համակարգի ձևավորման համար շատ անհրաժեշտ է։ Վիտամին C-ն նատրիումի ասկորբանատի տեսքով ունի մեղմ ազդեցություն ստամոքսաղիքային տրակտի լորձաթաղանթի վրա, ինչպես նաեւ ավելի լավ է ներծծվում եւ կուտակվում օրգանիզմում, քան ասկորբինաթթուն։ Վիտամին C պարունակությունը երկու պատիճում 900 միլիգրամ է, բարձրացնում է օրգանիզմի պաշտպանողականությունը, մեծացնում դիմադրողականությունը վարակների նկատմամբ, պաշտպանում է վիրուսներից եւ մանրաթելերից, նպաստում է բնական կոլագենի արտադրությունը եւ դրանից ավելի լավ կլանմանը սննդային հավելումներից, կանխում է օրգանիզմի քրոնիկական հոգնածությունը եւ հյուծվածության առաջացումը։ Լինքը նկարագրության բաժնում է գտնելու, այն հզոր հակաօքսիդիչ է, փաթեթը պարունակում է 650 միլիգրամ քաշով, 60 այսպիսի պատիճ։ Ահա, այսքան էլ այս հետաքրքիր վիտամին C-ի մասին, շատ օգտակար է։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի հետաքրքիր, ձեզ համար օգտակար տեղեկություններ գտնեք։ Մեծ հասակները ընդունում են մեկ պատիճ օրական երկու անգամ ուտելիս, ընդունման տևողությունը մեկ ամիս է, անհրաժեշտության դեպքում կարելի է կրկնել։ Եվ հակացուցումներ կա անհատական անհանդուրժողականություն արտադրանքի բաղադրիչների նկատմամբ, հղիության և կրծքով կերակրման, օգտագործելուց առաջ խորհուրդ է տրվում խորհրդակցել բժշկի հետ։ Ահա։ Դե դուք չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին։ Առայժմ։